Այսօր կայացավ Հայէկոնոմբանկի տարեկան հաշվետու ժողովը։ Հաշվետու տարին առավել արդյունավետ է եղել պլաստիկ քարտերով ծառայությունների ընդլայնման առումով։ Բանկի ղեկավարները նշում են, որ հաշվի առնելով համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամը, տարին հաջող ավարտ է ունեցել։ Ապահովել է բանկի հիմնական ցուցանիշների աճ եւ տարին ավարտվել է շահույթով։ 2009-ին բանկի զարգացման առանցքային ցուցանիշները 2008-ի նկատմամբ աճել են 4.6%-ով, հասնելով 52.2 միլիարդ դոլարի։ Հաճախորդներին տված վարկերը եւ այլ փոխհատվություններն աճել են 8.1%-ով։ Թեպետ նախորդ տարի վարկառուների որոշ պասիվություն է նկատվել, սակայն ներկայումս հոսքի ակտիվություն է նկատվում։ Բանկը դարձել է NASDAQ OMX Armenia-ի անդամ եւ միակն է, որի բաժնետոմսերը ցուցակված են NASDAQ OMX Armenia-ի հարթակում։ Համաշխարհային ֆինանսական ճգնաժամը անդրադարձավ նաեւ Հայէկոնոմբանկի վրա եւ այն, որ հիմնական ցուցանիշների աճ ապահովեց Հայէկոնոմբանկը, կարծում եմ, որ դա կարելի է համարել որպես ձեռքբերում, ինչպես նաեւ 2009 թվականի ընթացքում Հայէկոնոմբանկը բացեց եւս մեկ մասնաճյուղ, դա Շիրակի մարզում էր, Գյումրի քաղաքում մենք բացեցինք երկրորդ մասնաճյուղը, Շիրակ մասնաճյուղը, եւ ձեռքբերումներից որպես ձեռքբերում կարող եմ նշել, որ Հայէկոնոմբանկը ստանձնեց առաջատարի դիրքը պլաստիկ քարտերի շուկայում։ 2010-ին նախատեսվում է հիմնական ցուցանիշների 10-ից 15%-ի աճ, ինչը ըստ Հայկ Մկրտչյանի ներկայիս պայմաններում նորմալ ցուցանիշ կլինի։ Հայէկոնոմբանկը բանակցություններ է վարում միջազգային ֆինանսական կառույցների հետ եւ մոտորերս կտեղեկացնի նոր միջոցների ներգրավման մասին։ Բանկի գործադիր տնօրենի տեղակալը հավելեց, հաշվի առնելով, որ շուկայում նոր խաղացողներ են հայտնվել, որոնք որոշակի ագրեսիվություն են ցուցաբերում, փոքրինչ վարկային պրոդուկտների տոկոսների նվազում կլինի։ Այս տարի կընդլայնվի Հայէկոնոմբանկի մասնաճյուղերի ցանկը։ Հայէկոնոմբանկը ներկայացված կլինի Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում։ Անի Խչոյան, Հովիկ Գրիգորյան, Սլակե։